ձեզ ինչու է գտնվում այստեղ, սկսեմ այդտեղից, այնուհետև անդրադառնանք այլ հարցերի։ Հայաստան եմ գտնվում, որպեսզի արտահայտեմ ես եւ իմ ընկեր դաշնակցական ընկերները ընդդեմ խոսքի ազատության սահմանափակման, ընդդեմ անպատասխանատու վերաբերմունքի հանդեպ հանրության, հանդեպ երկրի, պետության եւ ընդդեմ դավաճանության, որովհետեւ այն ինչ կատարում է այսօր Հայաստանում, դավաճանությունը այլ մարդկանց վրա բարտելու, դավաճանությամբ հայրենիքը հանձնելու ընթացքում նոր, այսպես կոչված հանցագործներ ձևավորելու մի այլանդակ միտում է սկսվել։ Եվ այս ամենը մեր պետության ու մեր պետականության առաջ սպառնալիք է։ Երբ հայրենադավը նստած իր խունտայի հետ միասին փորձում է սահմանափակել եւ հատկապես վարկաբեկել մարդկանց, ովքեր որ իրենց գործնեության ամբողջ ընթացքում նպաստել են հայոց պետականության ամրացմանը։ Ես ճիշտ հասկացա ձեր խոսքից, որ այժմ այն մարդկանց են սահմանափակում տրվում այն մարդկանց խոսքի վրա, ովքեր փորձագիտական հանրությունն են ներկայացնում, ինչպես գիտենք, դրանք մի քանիսն են, որոնք թիրախավորվում են, ինչ նպատակ է այդ կերպ հետապնդում, վերլուծում են պատերազմի ընթացքը, խոսում են, թե ինչ պետք է անել, ինչն է խանգարում այս հարցում իշխանությանը, նույն Կարեն Բեկարյանն, Արա Սաղաթելյանը։ Բոլոր նրանք, ովքեր որ բարձրաձայնում են եւ ներկայացնում են պարզ, հստակ դավաճանության կոնկրետ փաստերը եւ քաղաքական, ռազմակաղակական ղեկավարության ապիկար լինելը, բոլոր նրանք իրենց համար արդեն վտանգ են ներկայացնում։ Ոչ միայն Կարեն Բեկարյանը, Սաղաթելյանը կամ որևէ այլանց, ով որ կարողանում է հոդաբաշխ լեզվով ներկայացնել իրականությունը, եւ այն էլ ոչ ավել, ոչ պակաս, երբ 44 օր պետական լրատվամիջոցը ստում էր, կեղծում էր եւ քողարկում էր իրական ճակատային գիծը, բոլոր նրանք, ովքեր որ հիմա մեղադրում են այս իշխանության այդ գործողությունների համար, նրանք բոլորը հայտնվել են այսօր թիրախում։ Գիտեք, մի հետաքրքիր բան էլ կա, եթե չեմ սխալվում, մեղադրանքը ներկայացվում է ռազմական դրության իրավական ռեժիմի կանոնների խախտման, այո, սա ոչ միայն ծիծաղելի իրավական տեսակետից, սա նույնիսկ տրամաբանությունից դուրս է, այն դեպքում, երբ որ թե սահմանադրական դատարանն է կասեցրել այս, այո, եւ նաեւ դրան գումարած վարչական դատարանն էլ է, որ քննում էր հավաքների ազատության սահմանափակման անդրադարձը կատարել նաեւ այս նորմին, վկայակոչելով սահմանադրական դատարանի որոշումը, քանի որ մեր պահանջի մեջ նաեւ այս նորմի վիճարկման հարցն էլ կա, եւ այսքանից հետո քրեական գործի շրջանակներում իրականացնել ձերբակալություններ կամ փորձել դա մեկնաբանել որպես ռազմական դրության վիճակում կամ ռեժիմի կանոնների խախտում, առաջին քրեական գործը պետք է հարուցվեր հենց պետական լրատվամիջոցների եւ այն անձանց նկատմամբ, ովքեր կեղծում էին իրականությունը, ովքեր խափում էին հանրությանը, սկսած գլխավոր դավաճանից ավարտված ռազմաճակատից տեղեկատվություն տվող, այսպես կոչված պետական լրատվամիջոցի ներկայացուցիչներով, որովհետև սրանք բոլորը հանցագործներ են, սրանք բոլորը հանցանք են կատարել հանդեպ հաջողորդի, հանդեպ մեր անվտանգության, մեր պետականության։ Ու այսօր պաստորեն ըստ էության այս թատերական ներկայացումը, որ իրենք բեմադրում են, մեծ հաշվով տանում են նրան, որ ռեժիմի օրերը հաշված են, դիմանալ է պետք, պայքարել է պետք, որովհետև իսկապես հաղթանակն ու հաջողությունը լինելու է հայ ազգի ու հայ ժողովրդի կողմը։ Պարոն Մինասյան, տեսեք, ազգային անվտանգության ծառայությունն է զբաղվում այս գործով, ինչ հետպատերազմական պետությունում որքանով է նորմալ, որքանով է նաև վտանգավոր, որ ազգային անվտանգության ծառայությունը ֆեյքի գործ է քննում։ Գիտեք, երբ որ նույն լծակներ ունեցող իշխանության ներկայացուցիչները ապիկարությունը իրենց դեմքին ասվում է, նրանք դառնում են ավելի գազան, նրանք դառնում են ավելի կատաղած և փորձում են ճշմարտությունը ասողին ամեն ձև և ամեն կերպ սահմանափակել։ Սա մարդկային պարզ տրամաբանություն է և այն հոգեվիճակում, որ գտնվում է իշխանությունը, ակնհայտ է, որ ինքը
գործադրելու է բոլոր հնարավոր լծակները։ Իսկ դրա ամենա, այսպես կոչված ազդեցիկ եւ հանրային ընկալման տեսակետից, այսպես ասած, սարսափ առաջացնող ծառայությունը ազգային անվտանգության ծառայությունն է։ Մեծ հաշվով ազգային անվտանգության ծառայությունը ոչ միայն վաղուց դուրս է եկել իր լիազորությունների շրջանակից, այլ նաեւ շարունակաբար աղավաղում եւ վարկաբեկում է այս ծառայության իրական իմաստն ու նպատակը։ Ազգային անվտանգության ծառայությունը, որ պետք է զբաղվեր թե այն ժամանակ, հատկապես նախապատերազմյան շրջանում, թե պատերազմի ընթացքում եւ թե նաեւ հիմա, որ պետք է զբաղվի իշխանության մեջ եղած դավաճաններին բացահայտելու, վերհանելու գործով, զբաղված է ըստ էության լրիվ ուրիշ մի բանով, փորձել այն լեքսիկոնը, որի շատ փոքր մասն է օգտագործվում հանրության կողմից հանդեպ իշխանության, ի տարբերություն իշխանության այսօր բռնազավթված ներկայացուցիչների կողմից ուղված հանրության տարբեր ներկայացուցիչներին, փորձում է ստեղծել մի կերպար, թե տեսեք, ազգային անվտանգությունը լուրջ գործով է զբաղվեց, ուղղակի ամոթ է, ամոթ է, որովհետև սրանով վարկաբեկվում է ոչ միայն ազգային անվտանգության ծառայությունը, այլ նաև վարկաբեկվում է Հայաստանի Հանրապետությունը։ Պարմինասյան, քանի որ քաղաքական մաս ասացիք, որ շատ քիչ մնաց եւ պետք է դիմանալ, նաեւ այդ կոնտեքստում դիտարկելով երեկվա հանրահավաքը, ինչ կանխատեսումներ եք դուք նախատեսում կամ ինչու քիչ մնաց, ինչի հիմա վրա է ձեր լավատեսությունը հիմնված։ Որովհետեւ մեր ժողովուրդը ունի ինքնապահպանման կարևոր բնաստ։ Պատմությունը ցույց է տվել եւ բազմաթիվ են վկայությունները, երբ որ ժողովուրդը իր հից դուրս է գալիս, երբ որ զգում է արդեն իր գլխին կանգնած ծանր սպառնալիքը, մահաբեր սպառնալիքը, նա դուրս է գալու եւ պայքարելու է իր ազատ ապրելու իրավունքի համար։ Երեք փաստներ այն բանի, որ ի տարբերություն նախորդ տարեվերջին հասարակության եւ ժողովրդի ավելի, այսպես, հանգիստ վերաբերմունքին, երեք արդեն անհանգստությունը շատ ակնհայտ էր եւ հավաքի եկած մարդկանց բոլորի խոսքերում, հայացքներում եւ ցանկություններում մեկ բան էր. օր առաջ ազատվել հանցավոր իշխանությունից, հայրենադավ իշխանությունից, եւ եթե ուշադիր եղաք, եւ հերոստատիտողներն էլ եթե ուշադիր եղան, որակապես տարբերվում էր այս հավաքը։ Կային մայրեր, մանուկներ, տարբեր տարիքային խմբի անձինք, հատկապես երիտասարդության ակտիվ դերակատարությունը, աղջիկների ու մայրերի ակտիվ դերակատարությունը այս գործընթացում, իսկ սա նշանակում է, որ արդեն հայի ինքնապահպանական բնազդը սկսում է լիարժեքորեն գործել։ Ու ես համոզված եմ, որ առաջիկա օրերին, երբ եղանակային պայմանները ավելի բարենպաստ կլինեն, բոլոր մարզերում, բոլոր բնակավայրերում լինելու է այդ պորտկումը։ Եվ փոխարեն այս բռնազավթածները գիտակցեն ու հասկանան, նաս գիտակցության վրա կասկածում եմ, բայց գոնե կարողանամ պարզել պարզագույն, թեկուզ իրեն սոցիոլոգների միջոցով, որ հասարակությունը այլևս անտանելի է համարում իրենց իշխանությունը եւ օր առաջ վայր դնեն իրենց լիազորությունները, գուցե թե դրանով հնարավորություն կտա նաեւ վաղը մյուս օրը դատական գործընթացներում ավելի մեղմ վարվեն իրենց հետ։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։